Կապանում նշեցին իդեալ համակարգի խանութ սրահի բացման 1 տարին։ Իդեալի մասնաճյուղը կապանցիներին հնարավորություն է տալիս առանց ժամանակ կորցնելու օգտվել լայն տեսականուց։ Իդեալ համակարգը նաև անցկացրեց մեծ խաղարկություն, որը տարբերվում էր նախորդներից։ Խաղարկությանը մասնակցելու համար իդեալից գնումներ կատարելը պարտադիր չէր։ Կտրոններ ստացել էին բոլորը։ Մարզերի զարգացումը, մարզերում ակտիվ ներգրաված լինելը չափազանց կարևոր է մեզ համար, եւ մենք մեր տարեկան ծրագրի շրջանակներում, ինչպես եւ տարեսկզբին խոստացել էինք, ակտիվորեն գտնվում ենք Հայաստանի բոլոր մարզերում։ Իդեալ համակարգի կողմից բաժանվել են խաղարկության կտրոններ բոլոր կապանցիներին։ Բոլոր կապանցիները հնարավորություն են ունեցել մասնակցել մեր այս խաղարկությանը։ Խաղարկվեց 1 ավտոմեքենա եւ կենցաղային տեխնիկա։ Խաղարկության գլխավոր մրցանակին արժանացած Զեյրան Պապը չէր սպասում, որ մեքենան իրենը կլինի։ Իրեն հմուտ վարորդ է համարում, ասում է, վարելու տասնյակ տարիների փորձ ունի։ Շատ եմ փորձել, բայց չի եղել։ Հենց նոր դուրս եկավ, ասեց, որ մեքենա է շել։ Ես դրանից եկանք։ Իդեալ համակարգը շարունակում է հարմարավետ առևտրի չափանիշները տարածել Հայաստանի ամբողջ տարածքում, շեշտելով մարզերի զարգացման կարևորությունը։ Անիսողոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։